Հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, իսկապես պատմական իրադարձություն է, որովհետև Հայաստանը առաջին անգամ ընդունում է հրաձգության Եվրոպայի մեծահասակների առաջնությունը և մեծ ծավալի նախապատրաստական աշխատանք է արված, որպեսզի կարողանանք պատշաճ մակարդակով հյուրընկալել տարբեր մասնակիցների, սպասում ենք 40 երկրների պատվիրակությունների, շուրջ 450 մարզիկ և մարզիչ, 150 պատվիրակներ ժամանում են Հայաստան և մենք 70 կոմպլեկտ մեդալի խաղարկում կտեսնենք առաջնության ընթացքում։ Ինչպես նշեցի, բավական լուրջ նախապատրաստական աշխատանք է արված, ձևավորվել էր միջգերատեսչական հանձնաժողով, որը որ նախապատրաստական աշխատանքները համակարգում էր։ Առիթից օգտվելով պետք է շնորհակալություն հայտնեմ միջգերատեսչական հանձնաժողովում ընդգրկված բոլոր կառույցներին, իսկապես արդյունավետ համագործակցության համար, հատկապես քանի որ խոսում ենք հրաձգության մասին, այստեղ կարող ենք պատկերացնել, որ որոշակի յուրահատկություններ կային նաև անհրաժեշտ թույլատվական փաստաթղթերի և դրանց ընթացակարգերը կարգավորելու և հատկապես կուզեմ շնորհակալությունս փոխանցել ներքին գործերի նախարարությանը, պաշտպանության նախարարությանը, պետեկամուտների կոմիտեին, որոնք իսկապես շատ գործուն աջակցություն են ցուցաբերում այս ամբողջ գործընթացում, որպեսզի հարթ և ապահով իրականացվի ամբողջ ընթացքը և կարծում եմ, որ մենք առաջնության օրերին նաև առիթներ կունենանք մեր մարզիկների, մեր հավաքականի հաջող մրցելույթներին հետևելու և պատվանդանին տեսնելու նաև մեր մարզիկներին։ Հաջողություն եմ մաղթում բոլորին, մեր 26 մարզիկներ նույնպես հանդես կգան առաջնությունում և կարծում եմ, որ հատկապես որոշ մրցաձևերում վստահաբար հուսով եմ, որ կունենանք նաև հաղթանակներ ու հաջողություններ։